знаешь, там только там. Стульев ничего не было. Были маленькие комнаты, как в Союзе было, так и до прошлого года у нас были такие вот, даже некоторые оборудования, столы были во время Союза, когда выдавались. Теперь у нас политика поменялась в социальной сфере. Мы считаем, что вот все социальные, значит, услуги, которые государство предоставляет нашим пенсионерам и гражданам, должны быть под одним одной крышей. Первая роль – это человек, который принимает профессионально принимает решение, что этому человеку надо и как ему можно помочь. И четвертое – это руководитель, который говорит, да, было правильное объявление. Сегодня, конечно, у нас граждане, поскольку у нас не рабочий день, мы наших сотрудников просто попросили, что они пришли, чтобы вам показать, как это все будет. Да. У нас сейчас здесь одни сотрудники, значит, это место, где значит, приходят и пишут заявление. Там сидят консультанты, которые, если у человека, как бы сказать, немножко трудное заявление, он не знает, что хочет или знает документы. Если вы имеете яркость, все это. Да, ну дело в том, что есть два формата. Мы приняли решение, что должно быть два формата. Один для использования на экране, другой для распечатки. Армин Абрамян, социальная партия Петакан Зарайцян Бет. Ուրեմն այսօրվա միջոցառման նպատակն է մեր հյուրերին ուրեմն արտասահմանից ներկայացնել ապագա կենսաթոշակային քառասյուն համակարգի առաջին երկու բաղադրիչները, դա բազային թոշակի և աշխատանքային թոշակի մասին է խոսքը գնում, որ պետությունը պետք է վճարի. Առաջին խնդիրը, երկրորդ խնդիրը, մեր երկրում գիտեք, որ սոցիալական ոլորտում ուժ բարեփոխումներ են կատարվում, և մեր խնդիրն է բարեփոխումների առումով այն համալիր կենտրոնները, որոնք ստեղծում ենք, մեկ պատուհանի տակ, մեկ կանգառում, ուրեմն և մեկ պատուհանի սկզբունքի հիման վրա, ուրեմն քաղաքացիներին որակյալ ծառայություններ մատուցում, փաստորեն մենք գտնում ենք Մաշտոցի տարածաշրջանային կենտրոնում, որտեղ միավորել ենք 4 սոցիալական ծառայությունները և համատեղ մեկ պատուհանի սկզբունքով ծառայություններ են մատուցում, այսինքն քաղաքացին մոտեկանում է մեկ պատուհանի և սոցիալական ոլորտի ամբողջական կոմպլեքս խնդիրներով կարող է ծառայություն ստանալ, դիմումներ ներկայացնել և որակով սպասարկել. Ուրեմն այսօրվա նպատակը մեր գործընկերներին, Սերների համերաշխության ուրեմն սկզբունքի, վարչական սկզբունքի հիման վրա եղած ուրեմն համակարգի ներկայացումներ մեր գործընկերներին, Ռուսաստանից, Լիտվայից, Ղազախստանից և այն բարեփոխումների շարքը, որ Հայաստանում կատարվել են վերջին երկու տարիներին, մասնավորապես կենտրոնի ստեղծումը և համալիր կենտրոնների ստեղծումը, օրենսդրական դաշտը, նոր տեղեկատվական համակարգերի ստեղծումը և կատարված աշխատանքները, որոնք մենք կատարել ենք և ապագայում դեռ պետք է կատարենք։ Արամայն Շաբեկյան, Սոցիալական Ապահովության Պետական Ծառայության Պետի Մամլոք Հարտուներ։ Մի փոքր ծառայությունների որակի վերաբերյալ, ինտեգրված սոցիալական ծառայությունների կենտրոնը իր մեջ ներառում է 4 ծառայությունների սպասարկում, որպեսզի մեր քաղաքացիների համար ավելի հեշտ լինի սոցիալական ոլորտի խնդիրներով տեղեկանալ միայն այստեղից, հա, որպեսզի մի ծառայության համար չգնան մի տեղ, մի ծառայության համար չգնան մի տեղ, այստեղ պատշաճ մակարդակով ներկայացված է ամեն բոլոր ծառայությունները և քաղաքացիները կարող են բոլոր խնդիրներով դիմել այստեղ, այստեղ դիմում են դիմումներով, այնտեղ դիմում են խորհրդատուներ, եթե խնդիրը ավելի բարդ է, հետագայում կներդրվի սոցիալական աշխատողի ինստիտուտը, որը սոցիալական խնդիրները ընտանիքի կլուծի ընտանիքի հետ, այսինքն եթե պետությունը որևէ ծրագիր կա, որ ընտանիքը տեղեկ չի դրա մասին, սոցիալական աշխատողը դրա մասին կտեղեկացնի և կաջակցի ընտանիքին այդ խնդիրները լուծելու նպատակով։